Սա Աֆրիկյան Սահարայի անապատն է միջազգային տիեզերական կայանի նորակառույց 7 պատուհաններ ունեցող գմբեթից։ Տիեզերագնացներն այս նոր պատկերները տեսնելու հնարավորություն են ստացել փետրվարի 17-ին։ Կայանին ավելացվող պատրաստի գմբեթն ամերիկյան Ֆլորիդա նահանգից տիեզերք էր ուղևորվել նախորդ շաբաթ մեկ այլ տիեզերանավի միջոցով։ Իսկ արդեն այս շաբաթվա սկզբին տիեզերագնացները հսկայական գմբեթն ամրացրել են կայանին, այն երկիր մոլորակին ուղղելով։ Բաց տիեզերքում ավելի քան 6 ժամ աշխատելուց հետո տիեզերագնացները նախ հանել են գմբեթի հսկայական պատուհաններին ամրացված պաշտպանական վահանակները և ապա բացել պատուհանափեղկերը։ Տեխասի Ջոնսոնի անվան տիեզերական կենտրոնի աշխատակից Բոբ Դեմպսին միջազգային այս առաքելության ղեկավարն է։ Առաքելության ղեկավարի իմ այս աթոռին նստած գործընթացին հետևելը անասելի հուզականություն ունի։ Պատկերացրեք, թե ինչպիսի տպավորություններ ունեն այն տիեզերագնացները, ովքեր հետևել են գործընթացին տիեզերակայանի ներսից։ Առաքելության այլ աշխատակիցները նույնպես նմանատիպ տպավորություններ ունեն։ Շատերը պատմում են, որ նման պատկերներ մինչ այս միայն ֆիլմերում են տեսել։ Տիեզերակայանից նկարահանված մեկ պատկեր արդեն իսկ հայտնվել է համացանցում։ Ճապոնացի տիեզերագնաց Սոիչի Նոգոչին նկարը տեղադրել է ինտերնետային Twitter կայքում։ ԱՄՆ-ի տիեզերական հետազոտությունների կենտրոնի տվյալների համաձայն նորակառույց գմբեթի նոր պատկերներ հնարավոր կլինի տեսնել արդեն այս շաբաթվա վերջին։ Արսեն Խարությունյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։